Այսօր ապրիլի 20-ին տեղի է ունեցել Մագա Հարությունյանի և Սուրեն Փահլևանյանի պսակադրության արարողությունը։ Այդ մասին բլոգերը հայտնել է իր Instagram-յան էջում։ Մագան կիսվել է մի քանի լուսանկարով, հենց եկեղեցուց։ Star News-ը շնորհավորում է զույգին ու ձեզ է ներկայացնում բացառիկ լուսանկարները։Հավելենք նաև, որ Մագա Հարությունյանը դեռ ամիսներ առաջ Ամալի Հովանիսյանի հաղորդման հյուրն էր։ Հաղորդման ընթացքում Մագա Հարությունյանը անդրադարձավ տարբեր թեմաների, այդ թվում առաջին անգամ խոսեց Սուրեն Փահլևանյանի հետ հարաբերությունների և Սուրենի ընտանիքի արձագանքի մասին։ Մագան նշեց հետևյալը. «Այն կարծիքը, որ մենք հանրության կողմից սիրված չենք, դա սխալ է. Ես ու Սուրենը հիմա շատ սիրված զույգ ենք հանրության կողմից. Կան մարդիկ, ովքեր խոսում են, քննարկում, բայց մենք ամեն օր միասին ինչ-որ տեղ ենք գնում, մեզ մարդիկ մոտենում են ու ասում, որ մենք շատ գեղեցիկ զույգ ենք. Եթե նույնիսկ կան մարդիկ, ովքեր մեզ չեն սիրում, ինձ համար դա միևնույն է, մենք երջանիկ ենք, Սուրենն իմ կողքին երջանիկ է, ես էլ. Իսկ ինչ վերաբերվում է, թե ես ինչքանով կապ ունեմ Սուրենի ամուսնալուծության հետ, ասեմ, որ ոչ մի կապ չունեմ, բազմիցս եմ ասել, նույնիսկ Յանան իր հարցազրույցում ասել է, որ ես ոչ մի կապ չունեմ. Ես ու Սուրենը շատ գեղեցիկ ենք ծանոթացել, ու երբ ծանոթացանք, Սուրենն ու Յանան արդեն, եթե չեմ սխալվում, 1 տարի բաժանված էին։ Մենք մի քանի ամիս ընկերական շփվել ենք, հետո արդեն սկսվել են մեր հարաբերությունները։ Եթե ես լինեի նրանց բաժանության պատճառը, դժվար թե Սուրենի ընտանիքը ինձ պաշտեր, ու խոսքը ոչ միայն Սուրենի ծնողների մասին է, այլ նրա քույրերի, քրոջ երեխաների ու ընդհանրապես շրջապատի։ Ես իրենց կողմից այնքան մեծ սեր եմ վայելում, որ մեկ-մեկ զարմանում եմ։ Այդքան մեծ սեր ես իմ ոչ մի կողակցի ընտանիքի կողմից չեմ զգացել։ Շատ արագ ձևավորվեցին մեր լավ հարաբերությունները։ Հաղորդման ընթացքում Մագան խոսեց նաև իր և Սուրենի ներկայիս հարաբերությունների և օրինական փուլ դրանք մտցնելու մասին։ Ես ու Սուրենը զաքսով ամուսնացած ենք արդեն, բայց ամուսնական արարողություն չի եղել, որովհետև երկրում տիրող իրավիճակը մեզ խանգարում էր, պատերազմը և այլն։ Ես միշտ պատկերացրել եմ մեր հարսանիքը մեծ ու շքեղ լինի, դրա համար սպասում ենք և չենք էլ շտապում։ Մեր հարաբերությունների իդեալականությունը բերեց ինձ ամուսնության որոշման, ու Սուրենի իդեալական լինելը։ Սուրենն իդեալական է, թե որպես ամուսին և թե որպես ընկեր։ Ամեն հարցում ինքն իմ կողքին է, առանց Սուրեն ես չգիտեմ, թե ինչ կանեմ, ես չեմ պատկերացնում առանց իր կյանքս, Սուրենից հավատարիմ ու միասեր մարդ չեմ ճանաչում, ինքը շատ անկեղծ է ու ինքը դողում է իմ վրա, եթե նույնիսկ դավաճանի ինձ, ես գիտեմ, որ կգա ու կպատմի ինձ դրա մասին, բայց ասեմ, որ ես դավաճանությունը չեմ ների։ Հարցազրույցի ընթացքում Մագա Հարությունյանը խոսեց նաև իր և Սուրենի երեխա ունենալու որոշման մասին։ Նա նշեց հետևյալը. «Ես ու Սուրենը մտածում ենք երեխա ունենալու մասին ու շատ ենք ուզում։ Չենք պլանավորում երբ, բայց ուզում ենք։ Մենակ մենք չէ, Սուրենի ընտանիքն էլ շատ ուզում է։ Սուրենի պապան արտերկրում է աշխատում ու ասում է. «Մինչև երեխա չունենաս, չեմ գալու. Ես էլ խափում ասում եմ հղի եմ, որ շուտ գա»։ Ես երեխա ուզում եմ ունենալ ավելի շատ նրա համար, որ Սուրենն ա դա ուզում։ Եթե Սուրենը չուզեր, ես էլ չէի ուզի, ես չեմ շտապում ենքան, ինչքան նա։ Մեր շատ կռիվները հենց դրանից են, Սուրենը ու իր ընտանիքը, ամբողջ շրջապատը երեխային ուզում ինձանից»։ Հաղորդման ընթացքում Մագան խոսեց նաև իր բաց լուսանկարների մասին և Սուրենի արձագանքի։
Սկզբնական շրջանում Սուրենի համար շատ դժվար էր, բայց հետո նա սկսեց տարբերել գործը և իրականությունը։ Ես դրան վերաբերում եմ որպես գործ, այն ինչ կա սոցիալական էջերում, դա Մագա Հարությունյան կերպարն է, ոչ ես, ու եթե ես լողազգեստով նկար եմ տեղադրում, դա չի նշանակում, որ ես անբարոյական եմ, դա իմ անձնական տարածքն է ու ես դա նորմալ եմ համարում։ Ես եմ գծում իմ սահմանները և ես չեմ պրոպագանդում երկար զգեստով լուսանկարներ ու հետո անում ավելի վատ բաներ։ Թողի մարած ամենավատ բանը բաց լուսանկարներս լինեն, անկեղծացավ Մագա Հարությունյանը։ Հաղորդման թողարկվելուց ժամեր անց Մագա Հարությունյանն իր Instagram-յան էջում անդրադարձել է հաղորդմանը, ինչպես նաև դրա քննադատություններին։ Մագան հատկապես անդրադարձել է վատ մեկնաբանություններին ու խոսել այդ մասին։ Star News-ը ձեզ է ներկայացնում այդ հրապարակումը ևս առանց մեկնաբանության։ Լույս։ Ինչ լույս, սորս ճաշա դարձել Մագա ջան։ Նոր եմ արթնացել, հանդիպման եմ մերը մի կես ժամից, պիտի հասնեմ պատրաստվեմ, բայց արանքում Liferoom-ի իմ հաղորդման մի մասը նայեցի, այն որ ասում աղջիկա, ինչ լավն է, խոսում է իր երջանկության մասին ու մեկնաբանությունները էլի Instagram-ում, YouTube-ում, աբսուրդ եմ պրոստ ապրում, թե այս ազգը ինչքան է սիրում դժբախտություն։ Եթե դու խոսում ես քո դժբախտության մասին, բոլորը ոնց որ մի մարդու պես կանգնում են քո կողքին ու սկսում են աջակցել իրենց բարի խոսքերով, երբ որ դու խոսում ես քո երջանկության մասին ու դու չունես ոչ մեկի աջակցության կարիքը, խոսում ես, ասում դու երջանիկ ես, որ դու ուրախ ես, սիրված ես, դու ինչ-որ մեկին կյանք ես տվել, արա մարդը, որ հոգնած ամեն ինչից դժբախտ վիճակում արդեն բաժանված ու դու հայտնում ես իր կյանքում իրան նորից սեր, իրան նորից սեր ես տալիս, սենց ապրելու իմաստ ես տալիս, վերջապես երջանկություն, դու իր այդ երջանիկ ես, դրա համար քեզ քարկոծում են, աստված իմ, սենց նայում եմ, ասում եմ, լավ, նյուժել ես մարդիկ չեն հանդիպելու ինձ իրանց կյանքում երբեք, տենց վստահ են, կամ միշտ ուզեցել եմ ես վատ կոմենտ գրող տեսնեմ ռեալ կյանքում։ Ինչ են բոլորը ռեալ կյանքում կամ ինձ շրջապատող, ինձ ճանաչող բոլոր մարդիկ, հա, եթե դաժը ճանաչում են ինձ, օրինակ, չգիտեմ, մի անգամ իր կոշիկի խանութից առևտուր եմ արել, խոսքի, այ տենց էլի հեռու ծանոթներ, ինչ են իրանք լավը գրում, ինչ է իրանք չեն մտածում, հա, որ մենք անհամապատասխան ենք կամ մեզ դժբախտություն թող մաղթի, թող ինձ մեղադրի։ Ոնց ես չեմ տենում այդ վատ կոմենտ գրողին, ես ֆիլտրս ինչ ա լինում, յո, ընկերուհի։ Հա, լավ, այդ եմ ասում, ինչ ես մի օր այդ վատ կոմենտ գրողներին ռեալ չեմ տենում, նա տենամ իրանք ինչ դեմքեր ունեն, ես չեմ կարում հասկանամ, արա, ասում դեմքով ճանաչեմ, ես իմ, որ ասենք ինչ-որ մեկը մտնում վատ բանա գրում, իմանամ, ասենք էսի ես դեմքով մեկն ա գրել, չնայած ենթադրում եմ, մտնում ես, արա, աղջիկը կոմենտ ա գրել, ինձ պոռնիկ, ուզում եմ հարցնեմ հերդ, մարդդ, երեխեդ, տենում են դու ինչով ես զբաղված Instagram-ում, իմ պոռնիկությանը ով ա տեսե քո ընտանիքի անդամներից, որ քեզ տենց վստահ թելադրել ա, գժվել են, լուրջ եմ ասում, այս ազգը սիրում ա դժբախտություն ու դրա վառ պատասխանը հենց այն ա, որ երբ որ մարդը խոսում ա դժբախտությունից, բոլոր այդ մարդուն սիրում են, եթե մարդը խոսում ա երջանկությունից, ինչ որ բոլորի աչքի գրողն ա դառնում, հա, իզուր չի էլի փաստորեն, որ հայկական սերիալների սկիզբը սկսում ա դժբախտությունը ու վերջանում դժբախտություն։ Ու այս պատմության ամենաաբսուրդը իմ համար այն ա, որ այդ մարդիկ մտածում են իրանց գրածով ինձ կպնում են, ինձ հետաքրքրում անթարապես, իսկականից չի հետաքրքրում, է պրոստը ազգիս համար եմ ցավում, որ տենում եմ մի ազգում այդքան չար մարդ, ազգս չարացել ա, ուխի չեմ հասկանում, չեմ այդ պատպանը չեմ գտնում, որ գտնեմ ձեզ էլ կասեմ, ոնց կարամ ես ասենք իմ վրա վերցնեմ մի հատ մեկնաբանություն, որ գրողի դեմքը չգիտեմ, ինչ-որ մեկը ինձ գրել ա անգրագետ, լավ, ասենք դու ինչ գիտես իմ գրագիտության աստիճան, էլ է, եթե իմ խոսալուց, հլը արի մի հատ քեզ նստեմ կամերայի դեմը ու ասենք իրեք հատ իրար հետևից անձնական հարց տամ, տենամ դու ոնց կխառնվես իրար, էլի այդ ժամանակ, կամ ոնց կխոսես, ոնց կշփվես, ոնց բոլորին թվում ա այս կյանքով ապրել այնքան հեշտ ա, կամ եթե ես անգրագետ եմ, ինչ եմ հասել ստեղ, բախտս ա բերել։ Ինձ հետաքրքիր է մարդու անգրագիտությունն ու գրագիտությունը ոնց են չափում,
ինչից ելնելով են, էլի օրինակ ինձ գրում անգրագետ։ Ասենք, հա, կարող է ես ծրագրավորության մեջ անգրագետ եմ, օրինակ, կամ շինարարության մեջ անգրագետ եմ։ Բժշկ, չէ, բժշկության մեջ այդքան էլ չէ։ Որոշ բաների դիրապետում եմ։ Պրոստո ես փոքր ժամանակվանից այնքան տարբեր ոլորտներ եմ ուսումնասիրել ու ուսումնասիրածս գրեթե բոլոր ոլորտներում ցուցաբերել եմ, որ շատ լավ ցուցանիշներ։ Հա, կան շատ ոլորտներ, որոնց մեջ ես ուղղակի գաղափար չունեմ, այո, այդ ոլորտներում անգրագետ եմ, եւ ես կյանքում ոչ մի հարցազրույցի ժամանակ չեմ խոսացել իմ այն ոլորտից, որից գաղափար չունեմ։ Ուղղակի, այո, ես անգրագետ եմ շինարարության մեջ։ Կոֆել մետլախ չեմ կարող ըփեմ։ Ես անգրագետ եմ ինչի մեջ, օրինակ, ինչ չեմ կարող անեմ։ Նայեք, եմ մտածում եմ, ինչ չեմ կարող անեմ, որտեվ ես երևի ամեն ինչ կարամ անեմ, որ ուզեմ շինարարություն էլ կարամ անեմ։ Չէ, չէ, ախպեր ջան, չեմ հասկանում, այ ուղտը լավ պակա։ Հի լույս, ես երևի կլինի իմ ես լվա առաջի ու վերջի ստորին, որովհետև որոշել եմ այսօր ընդհանրապես ստորի չանեմ, այսինքն ստորի բաժնում պասիվ լինեմ, որպես իմ հետ մաքրվի ստորիներս, մի խոսքով մասնագիտապանն են լում։ Ու մի հատ եկել եմ այսօրվա մասին ձեզ պատմեմ, ու այն պրիկլուչենյաների, որի միջով մենք երեկ անցել ենք ես և ամուսին Սուրենս։ Ուրեմն, երեկ դե ինչպես գիտեք, գնացել ենք իբան 5 նոր տարի նշելու, մամաս էլ եկել էր երեխեք հետ մեր տուն յուր մեզ։ Մենք դուրս ենք գալիս, մամայինքս մնում են տանը, բայց մենք դուրս ենք գալիս այն հույսով, որ կկարողանանք տուն գալ, բայց մամայինքս քնած են մնում, որ մենք գնում ենք տուն, չեն բացում մեր վրա դուռը, մենք մնում ենք դուրսը։ Ես, ուսիկան մարդ ու կնիկ, որոշեցինք, որ մենք պետք է քնենք, որոշեցինք գիշերել ուրիշտեղ, ու հիմա պատմում եմ այս պրիկլուչենյայի ամենաբոցը։ Կարճ ասած, մարդ ու կնիկ որոշեցինք գնանք հյուրանոցում մնանք, ու դուրսը չենք մնալու։ Տեսնեցի, քնած են, գիշերվա 1000-ն է, գիշերվա չէ, լուսադեմ, չգիտեմ ժամը քանիսն է։ Ու ես հետ երեկ չգիտեմ ինչու, թե չէ ռոզվում մազերով էի, որտեղ որ գալիս ենք մնալու, դե անունը ես աննազգաններ չեմ ցիմ խոսել։ Տեսել ես էդ իսր։ Չէ։ Անուններ չտամ։ Ինձ նամակներ են գրում ընդեղից, որտեղ որ մենք ես եւ Սուրենը մարդուկներ ենք, որոշել ենք մնանք այդտեղից, ինձ նամակներ ա գալիս իմ ներքաստատության եւ աշխատողներն են, որ Սուրենը ուրիշ աղջիկ է հետ եկել է հյուրանոց։ Սուր չի սանի, չէ կյանքում տես մեն, տես ինձ ա գալիս ասում են սաղ Սուր։ Դու անող տղա չես։ Քո անունն ա դուրս եկել։ Մի խոսքով խնդալու է, չէ, որ ինձ գրում են Մագա ջան բան։ Ու ամենաբոցը էլի այդ մարդկանց կարծիքը ձևավորած, որովհետև երեկ մենք որ եկանք հյուրանոց, մեզ բերեց Հակոբը մեր։ Ու երեքով մարդացանք սենյակ, ու Հակոբը նստեց մեր այդ բան, այնպես լուսատում ժամը քանիս է, նստեցինք, ասացինք, խոսացինք, քաղցր կերանք, մի խոսքով մեր համար էլ որ ասենք, չգիտեմ, հա տեղ էինք գտել 4 պատ, որ կարայինք մնայինք, գոնե դուրսը չմնայինք։ Մի խոսքով, այդ պատկերացնեմ արդեն այդ մարդկանց կարծիքը, էլ շատ խնդալու է, բայց խնդալու չի, ես շատ խնդալու բան չի եղել։ Ինք վերականում տրագեդիա, այն խոսեցի մարդը, որ ուի մազերով աղջկա տեղը գնաց, ինչ չի խավար տալիս սեր մազերով։ Շատ խնդալու է, ասաց, որ տվել եմ, է ասում եմ մարդը վարտագույն մազերով աղջկա այդ տեղա գնաց եղեք խաբար տալիս սև մազերովին։ Կստացի իմ համար միշտ ենք մեծ կոմպլեքս է եղել հյուրանոցը, օրինակ նախանցած տարի ամեն տարի Գարնան հեռուստասերիալի նկարահանումների ժամանակ Էմիլիի կերպարը, որի ես էի կերտում, հյուրանոցում, օրինակ հյուրանոցում էինք նկարում իր տունը, չեմ էլ հիշում, կարող հենց հյուրանոց էինք նկարում, թե իր տուններ, բայց մենք մեր location-ը հյուրանոցն էր, հյուրանոցի սենյակ էինք վարձել, որտեղ նկարում էինք այդ սենյակը, ու ես ամեն օր սյունքից հետո պետք է դուրս գա հյուրանոցից, նստեի տաքսի, գնայի տուն, կամ օրինակ TV կամ մի ուրիշ location, ու ամեն անգամ այդ կոմպլեքսին չխեղտում էր, որտեղ հայկական դու ես իսկ հայկական դե այդ կարծրատը պերը չէ, կարծիքները ձևավորված։ Հա, այդ դուք
Հա, բայց գիտես, այդ խիա այդ կարծիքը ինձ թվում է դրավորով Երևանում, օրինակ, հա, Երևան քաղաքում շատ քիչ է հյուրանոցներ, որոնք որ ընտանեկան են կամ ընտանեկան բաների համար ծառայեցվում։ Ես օրինակ մեր Սոնայինք, որ գալիս են, ընկերուհիս օրինակ, որ գալիս է Փարիզից, օրինակ երբ հրանցած տարի էին, այստեղ համարը ամեն օր շատ ուշ է, շատ ժամանակ, որ շատ ուշ չգնան տուն, որ երեխուն չանեն քնից կամ տնեցիք ինչ անան հանգստացնում, միշտ հյուրանոցում էին մնում։ Եկել են խոսքի Հայաստան, Հայաստան տուն ունեն, բայց հիմնականում ինձ թվում է պստը դրան կարծը տպեր են էլի։ Եղավ դե լավ պակամ։ Ստացի ես հենց նոր հասկացա, որ ստորիներից հետո այն մարդու համար, որ ինձ գրել էր, որ Սուրենը ուրիշ աղջկա հետ եկել է հյուրանոց, եթե իհարկե այդ մարդը աշխատակից է, ես չգիտեմ, էլի ենթադրում եմ, որ աշխատակից է, կարա իր համար պրոբլեմներ լինի, դրա համար հիմա այս ստորին անում, որ ես վստահ չեմ, որ ինքը աշխատակից է, կարող է դրսում ու մեզ տեսել, օրինակ հյուրանոց մտնելուց կամ հա այն աշխատակից չի, որովհետև մենք հիմա դեռ չենք գնում։ Դու լավ գիտես, հա, ոնց որ այո ես ամեն ինչ գիտեմ, ամեն ինչ, այդ հարկի գնա։ Սուրենի դեմքը փակում եմ, որ կսված չլինի, մենք գնում ենք տուն, մենք տուն ունենք։